իրավունքներ Թրանց Սարաֆյան։ Պարոն նախագահ, Միութենական պետության անդրադառնալով Մարիա Զախարովան ընդգծել էր, որ այն բաց է այն պետությունների համար, ովքեր ցանկություն կունենան միանալ, հա։ Դուք նշեցիք, որ առաջարկի պետք է սպասենք։ Արդյոք այս միությունը մեզ է պետք, թե իրենց է պետք լինելու մեզ միանալ, չմիանալը, եւ արդեն իսկ կա մեկ տարի ձևավորված շարժում նաեւ Հայաստանում այս գաղափարի վերաբերյալ, ինչպես եք դուք դրան վերաբերում, եւ համակարծիք եք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի այն տեսակետին, որ այնուհանդերձ Հայաստանում նման օրակարգ չկա։ Իրենց համար երևի չկա։ Իրենց համար նաեւ չկա Հայաստանի անվտանգությունը ամրապնդելու օրակարգը։ Իրենց համար այո չկա հայ ժողովրդի ազգային շահերի հետապնդման հարց օրակարգում։ Շատ շատ հարցեր այս իշխանության համար իրենց օրակարգում չկա։ Բայց սա ինչ որ չափով վերադարձ է այն հարցին, որը հնչեցրեց երկիր մեդիա լրագրողը այստեղ։ Այստեղ ուղղակի ավելացնելու բան չունեմ։ Նայեք, կան երկու բառ։ Կան լրջագույն օրակարգային հարցեր, որոնք կարող են, որոնց, այսպես ասենք, լուծումները պետք է Հայաստանի Հանրապետությունը գտնի, բայց այդ լուծումները կախված են, թե ինչ ուղղությամբ ես դու գնում։ Եթե դու գնում ես գործոն դառնալու ուղղությամբ այս տարածաշրջանում, քո համբավը վերականգնելու եւ այն պետություն ունենալու, որի հետ հաշվի են նստելու այս տարածաշրջանում, որին պետք է լուծումներ գտնես։ Լուծումներից, հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել այդ միութենական պետության շրջանակներում, կարող է լինել։ Հասկանում եք, բայց այսօր իսկապես դա չկա, եւ այդ պրոցեսի նախաձեռնողը պետք է լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Ինքը պետք է ասի, այս խնդիրների լուծումը մենք տեսնում ենք այս ճանապարհով, այս ճանապարհի համար պետք է այս քանելը, առաջին, երկրորդ, չորրորդ, հարուստ եւ այլն։ Հիմա չկա դա, հիմա ընդհանրապես չկա որևէ հայացակարգ, մեկին չենք ուզում։ Գիտեք ինչու չկա։ Որտեւ դա երկրորդ ճանապարհն է, դա պոպուլյար չի հիմա հնչեցնել, դա որոշակի խնդիրներ կարող է առաջացնել եւ շատ ավելի հարմար է դրա մասին չխոսալ, բայց այդ ճանապարհով գնալ։ Միջև հանրային կարծիքը այդ քարոշչական տարբեր մեխանիզմներով հասունացնել այդ մոտեցումը, ընդունելի դարձնելով ժողովրդի համար։ Այսօր այդ պրոցեսի մեջ ենք։ Դրա համար տպավորություն է ստեղծում, որ ոչ հայացակարգ կա, ոչ բան կա, չենք հասկանում, թե ինչ ենք անում, չենք հասկանում, թե ուր ենք գնում։ Հասկանում ենք, ուր ենք գնում։ Այսքան։ Ես չեմ կարծում, որ հիմա ես միութենական պետության միանալու որը առիթ եմ տվել մտածելու, թե ես դա առաջ, դա եմ առաջարկում, ոչ, եւ մեկ տարի առաջ եւս անորոշ էր, այո, իմ պատասխանը անորոշ էր, որովհետեւ համարում եմ, որ պետք է բոլոր կոմպոնենտները քննարկել, չբացառել տվյալ դեպքում ոչինչ, եթե դա լուծում է քո անվտանգության խնդիրը։ Նայեք, այս պահին չեմ կարծում, որ դա ճիշտ է։